1 միլիարդ դրամ ծավալով պարտատոմսերի տեղաբաշխման համար ընդամենը մի քանի ժամ էր պետք։ Armenian Leasing Company ունիվերսալ վարկային կազմակերպության պարտատոմսերի ամբողջ թողարկումը շուկայում սպառվել է հենց այդ մի քանի ժամում։ Արժեքկտրոնային պարտատոմսերի տեղաբաշխողը Կոնվերս բանկն է։ Կապիտալի շուկա մեր մուտքը դա ընկերության զարգացման հաջորդ քայլն է, եւ սրանով մենք ներկայանում ենք արդեն ոչ միայն որպես ֆինանսական գործընկեր, այլ նաև որպես ներդրումային գործընկեր, եւ այս հարցում մեզ շատ աջակցել է Կոնվերս բանկը, որը հանդիսանում է մեր գործընկերը եւ հիմնական տեղաբաշխողը, եւ կարծում եմ, որ այն միջոցները, որոնք որ մուտք գործեցին ընկերություն, դրանք բոլորն ուղղված են լինելու Հայաստանի տնտեսության տարբեր ոլորտների զարգացմանը։ Նման արագությամբ տեղաբաշխումը խոսում է այն մասին, որ մեզ մոտ արդեն ձևավորվել է հստակ վստահություն ներդրողների մոտ, թե ֆինանսական կազմակերպությունների եւ թե տեղաբաշխողի նկատմամբ։ Այս պարագայում Կոնվերս բանկը իրականում արդեն բավական փորձառու կառույց լինելով կարողացավ ամեն ինչ շատ պրոֆեսիոնալ կերպով կազմակերպել եւ հասցնել ներդրողներին։ Այս զանգից հետո հենց մարտի 5-ից ներդրողները հնարավորություն կունենան մասնակցելու Armenian Leasing Company-ի պարտատոմսերի բորսայական առևտրին, դիմելով բորսայի անդամ բանկերին կամ ներդրումային ընկերություններին։ Սա շատ կարևոր ցուցակում է մեր համար, որովհետև ինքը 12% դրամային եւ չի օգտվում պետական աջակցման ծրագրից։ Այսինքն սա մեծ խիզախ որոշում է թողարկողի կողմից, առանց օգտվելու պետական աջակցման ծրագրից, անկախ մենակով մտնել շուկա եւ փորձել շուկայից ներգրավել 12%-ով փող։ Պարտատոմսերը հետաքրքրել են եւ ֆիզիկական եւ իրավաբանական անձանց։ Սա խոսում է այն մասին, որ Հայաստանում կա վստահություն թե պարտատոմսերում ներդրումների, թե կապիտալի շուկայի, թե թողարկումների ու տեղաբաշխողների նկատմամբ։ Բայց նման արագ տեղաբաշխման հիմքում միայն շուկայական հետաքրքրությունը չէ։ Այստեղ կարևոր է նաև կազմակերպչական փորձը։ Իսկ Կոնվերս բանկը վերջին տարիներին ակտիվորեն ձևավորում է արժեթղթերի շուկայի նոր մշակույթ, տարբեր ոլորտների ընկերություններ բերելով բորսա եւ դիվերսիֆիկացնելով շուկան։ Մենք գտնում ենք, որ Հայաստանում ֆինանսական շուկայի խորությունը եւ զարգացումը մեծապես կախված է կապիտալի շուկայի զարգացմամբ։ Եվ Կոնվերս բանկը հանդիսանում է այն կազմակերպություններից մեկը, ով փորձում է անել ամեն ինչ, որպեսզի ձևավորվի հստակ իրացվելի խորը կապիտալի շուկա Հայաստանի Հանրապետությունում։ Կցանկանայի անպայման նշել պրոֆեսիոնալ թիմի աշխատանքը այս ուղղությամբ Կոնվերս բանկի, եւ մենք շատ ուրախ ենք, որ հենց իրենց ընտրեցինք որպես մեր գործընկեր կառույց, որը միաժամանակ իրականացնում է եւ տեղաբաշխումը, եւ ընդհանրապես մեր առաջխաղացումը այս շուկայում, եւ պատրաստվում ենք իրենց հետ երկարատև ճանապարհ անցնելու այս առումով։ Մեկ օրում տեղաբաշխված պարտատոմսերը այսօր արդեն նոր փուլ հրապարակային բորսայական կյանք են մտնում։ Այս պարտատոմսերով հնարավոր կլինի նաև իրականացնել հասցեական առևտուր եւ կնքել ռեպո գործարքներ։